Սևանալիչ թափվող 28 մեծ եւ փոքր գետերի մեծ մասը հոսում է բնակավայրերով եւ հիմնականում այդ հատվածներում է, որ աղտոտվում է մարդու գործունեության հետևանքով առաջացող տարաբնույթ թափոններով, կենցաղային աղբը, գոյուղաջրերն ու գյուղատնտեսական թափոնները, լիճ թափվող գետերի եւ հենց լճի էկոհամակարգի առաջին լուրջ սպառնալիքներն են։ 2021 թվականին իրականացվեց գետերի ափամերձ տարածքների վերականգնում Հայաստանում ծրագիրը, որի արդյունքում մաքրվեցին Սևանալիճ թափվող գետերի տարածքները։ 10 գետ ենք մաքրել, հավաքվել է շուրջ 300 տոննա աղբ։ Սևան թափվող 10 գետերից կենցաղային աղբ միայն։ Տարատեսակ աղբ է եղել լվացքի մեքենայից սկսած, ջահերից, պամպերսից, ամեն ինչ հավաքել ենք գետից ու պատկերացրեք մոտ 2-3 ամիս հետո պատկերը համարյա թե նույնն էր։ Կենցաղային աղբից կոշտ թափոններից սա գետերում են հայտնվում նաև գյուղատնտեսության մեջ օգտագործվող տարատեսակ թունաքիմիկատները։ Թունաքիմիկատներն օգտագործում տարբեր տեսակի պարարտանյութեր, որոնց օգտագործման մշակույթ էլ, ճիշտ օգտագործման մշակույթ էլ մենք չունենք։ Այսինքն, իրենք համայնքային սուբսիդիայի միջոցով եկած պարարտանյութը ավելի էժան գնում տանում են ու շատ-շատերը ուղղակի այդ գիտելիքներին էլ չեն տիրապետում, որպեսզի հասկանան, ինչ քանակությամբ է հնարավոր կամ ճիշտ կիրառելի այդ պարարտանյութը։ Իրենք օգտագործում են այդ պարարտանյութը, հետո ոռոգում են, մեկի հողամասից մյուսի հողամաս այդ ջուրը շարժվում է ու ի վերջո ինք իր վերջին անգրվան գտնում է Սևանալճում։ Սևանալճի շրջակա միջավայրի պաշտպանություն Եվրամիությունը հանուն Սևանի ծրագրի շրջանակներում այս տարվա հունիսին Գեարքունիքի մարզպետարանում տեղի ունեցավ աշխատաժողով անասնապահության կայուն կառավարումը Սևանալճի շրջակա միջավայրի բարելավման նպատակով թեմայով։ Աշխատաժողովի նպատակն էր ներկայացնել գոմաղբի և կատնամթերքի թափոնների հարակային կառավարման փորձնական ծրագիր Գեարքունիքի մարզում համակողմանի ուսումնասիրության արդյունքները և քննարկել հաջորդող քայլերի վերաբերյալ մշակված առաջարկությունները։ Մեր տնտեսական գործունեության, ասել է թե բարիքներ ստեղծելու արդյունքում, ձևավորել են որոշակի թափոններ, որոնք գողում հայտնվելով կարող են բերել մեծ օգուտ, ջրում հայտնվելով բերում են մեծ վնաս։ Ծրագրի հիմնական շեշտադրումը օգտագործելով առաջավոր փորձը կարողանանք այդ նույն թափոնների այսպես կոչված վերջնական հանգրվանը դարձնենք ավելի հասցեական և ավելի շատ տնտեսական ու բնապահպանական արդյունքներ ստանանք։ Լիճ թափվող գետերի աղտոտվածության աստիճանը որոշելու ուղղությամբ իրականացված մոնիտորինգների արդյունքները Բլեջան հասարակական կազմակերպության նախագահն արժանահավատ չի համարում։ Հստակ չի, թե որ գետերը ինչ նյութերով են աղտոտված։ Ինչ որ հատվածներից նմուշառումներ կատարվել են, հիմնականում սոտքից իջնող Վարդենիս գետն է, որը շատ-շատ աղտոտված է, բոլորս գիտենք ինչ պատճառով, բայց չկա հստակ մոնիտորինգի արդյունք, որպեսզի պարզ դառնա, թե այդ գետը ինչով է աղտոտված։ Հիմնականում մեր գետերը կոյուղաջրեր են, բոլորս շատ լավ գիտենք, նույն Գավառա գետը, բոլորիս կոյուղիները միացված է Գավառա գետին։ Այսինքն կենտրոնական հատվածում կա որոշակի կոյուղացման համակարգ, բայց հիմնականում Մարտունին, Վարդենիսը, Սևան թափվող բոլոր գետերը, քանի որ համայնքների միջով են գնում, կոյուղիները միացված են այդ գետերին, ցավալի է, բայց փաստ է։ Ու միայն կոյուղիները չեն, այդ դեպքում պատկերացրեք անասնագոմերն են նաև միացված, ու շատերը, ճիշտ է, տրիկն օգտագործում են ինչ-որ այլ նպատակներով, թե կլինի գյուղատնտեսական, թե որպես վառելիք, բայց այնտեղ նաև ջրիկ մասակա, որը էլի խողովակներով գետերն է գնում, որներ գնում է դեպի Սևան։ Այդ ռայդ կապված կա ուսումնասիրություն, նույնիսկ առաջարկություն եղավ ջայզեթի ծրագրից մեկում, գյուղ ինստիտուտն է, փորձագետն դասախոսներն են իրականացել, առաջարկ ունեին ինչպես առանձնացնել գոմաղբի պինդ մասը ջրիկ մասից, ինչպես օգտագործել այդ ջրիկ մասը, որը վառելիք է հնարավոր նաև այդպես ստանալ։ Գետերի էկոհամակարգի վրա լուրջ բացասական ազդեցություն են թողել նաև կլիմայական փոփոխությունները։ Տեղումների քանակը պակասել է, իսկ գետերից ոռոգման նպատակով ջրառի պահանջը գրեթե նույնն է։ Ոռոգման նպատակով ջրի ծախսը պետք է կրճատել կաթիլային ոռոգման անցնելու միջոցով։ Համակարծիք են խնդրով մտահոգ կառույցներն ու գյուղատնտեսները։
վաղուց ժամանակն է անցնել խելացի գյուղատնտեսության, որով հետև մենք պիտի ջրի խնայողություն անենք։ Ինչքան էլ Հայաստանը ջրով հարուստ երկիր է, բայց մենք պիտի հասկանանք, որ մենք նաև ջրի շրջապտույտի մեջ այն դերը ունենք, որ պիտի կարողանանք նաև ջրը ուրիշներին հասնի։ Իսկ մեզ բնությունը շռայլորեն պարգևատրել է, ու մենք չենք փորձում այդ պարգևը ճիշտ օգտագործել, որովհետև ռեսուրսը, որը սպառվելու է մի օր, այսինքն պիտի կարողանանք խնայողաբար օգտագործել, այնպես անել, որ ինքը հասցնի վերականգնվել, որպեսզի հետագայում մենք նաև մեր սերունդներին ինչ-որ բան ունենանք տալու։ Ապրելով Սևանա լճի ավազանում, հիմնականում մենք ենք Սևանա լճի ավազանում ապրող մարդիկ են, որ պետքա Սևանի մասին ավելի շատ հոգ տանեն։ Մի հասարակ օրինակով կարող եմ ասել, թե ուղղակի գյուղատնտեսությամբ զբաղվելով մենք ինչքան օգուտ կարող ենք տալ Սևանա լճին, զուտ գետից վերցված ջուրը խնայելով, որ այն ջուրը, որ մենք վերցնում ենք գետից ու լցնում ենք մեր հողերի մեջ, գյուղատնտեսության մեջ, ջրելով մեր արտերը, մեր բանջարանոցները եւ այն ինչ որ մշակում ենք, եւ երբ որ մենք գետից քիչ վերցնենք այդ ջուրը, այն մնացորդ ջուրը գնալու է լսվի Սևանա լիճ, այդքանով արդեն մենք օգուտ կտանք Սևանա լճին։ Սևանա լիճ թափվող գետերի էկոհամակարգի վերականգնման եւ բարելավման ուղղությամբ իրականացվող ծրագրերից մեկն էլ պետք է դառնա բնակչության համապատասխան կրթությունը։ Այսպիսով նրան շրջանում կբարձրանա լճի էկոհամակարգի նկատմամբ պատասխանատվությունը, լավատեսություն հայտնեց Լիաննա Ասոյանը։ Չեմ բացառում, որ մեր բնակիչները Սևանա լիճը այնքան են կարևորելու, որ անցնելու են նույնիսկ այնպիսի կենցաղավարության, որ հասնելու ենք մի օր, որ չօգտագործենք նաև այն բոլոր լվացքի հեղուկները, որը հիմա ենք օգտագործում. Սպիտակ շորի համար առանձին, սևի համար առանձին, գունավորի համար առանձին, փափկեսնողն առանձին, երեխայի համար առանձին, տարբեր օճառները։ Դուք պատկերացրեք, այդ ամբողջը Սևանա լիճ է գնում, նույն այդ գետերով, ուրիշ ճանապարհ չունի ինքը։ Եթե համայնքները ամբողջությամբ կոյուղացվեն, ինչը հիմա տեսնում ենք, ոնց որ Գավառում արդեն սկսվել է գործընթացը, ճանապարհաշինության այդ մեկտեղ նաև կոյուղացման գործընթաց է սկսվել։ Եթե կոյուղացում սկսվի բոլոր համայնքներում ու լինեն կենսաբանական մաքրման կայաններ, ինձ թվում է այդ հարցը քիչ թե շատ կլուծվի։ Եթե ոչ, մեր ամբողջ հույսը մարդկանց գիտակցության վրա է, որպեսզի իրենք իրենց կենցաղում այնքան հարգեն բնությունը, որպեսզի անցնեն շատ ավելի անվտանգ նյութերով լվացքի կենցաղավարության, որպեսզի մենք Սևանը չախտոտենք։